Նա աննուղակիորեն հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքից զիջումներ է անելու։ Ամեն ինչ նախկիների վրա գցելը աշխատում էր մինչև 2020-ի աղետը։ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ զրպարտության և ստելու մեղադրանքով բազմաթիվ քրեական գործեր կան։ Երեկ իրեն լսելիս պատկերացրեցի, որ կոստյումի տակից Ռամիլ Սաֆարովի նկարով մայկա է հագել։ Լուրջ եմ ասում, չկասես բան, որ բանակցությունները իբր վատն են եղել նախկինում, որ նախկինները իբր հանձնում էին, մենք դա չենք տեսել, լսել ենք Նիկոլից, բայց այն, որ Նիկոլը փաստ հողատու է, դա տեսել ենք։ Հայկական լրատվականների Facebook-յան էջերի տակ կարդացեք ադրբեջանցիների կոմենտները, գրում են Փաշինյանը մերն է։Ողջույն։ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի ամբիոնից երեկվա ծայրահեղ պրոադրբեջանական ելույթը, ինչպես ցույց է տալիս համացանցի վերլուծությունն ու հարցումները, քաղաքացիների մեջ իր օգտին ոչինչ չի փոխել։ Այսինքն, չկա մարդ, որ հավատացել է Փաշինյանի ելույթին առ այն, թե կապիտուլյացիոն թուղթը, որ իշխանության էր եկել, արդեն պատրաստ էր, կամ որ նախկինները ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս։ Բայց ժողովուրդը ուղակի տագնապած է ելույթի մեկ այլ դրվագից։ Նա աննուղակիորեն հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքից զիջումներ է անելու։ Կփորձի գցել նախկինների վրա, չի աշխատի։ Ամեն ինչ նախկինների վրա գցելը աշխատում էր մինչև 2020-ի աղետը։ Բայց մարդը խոստովանում է, որ հանձնելու է Հայաստանից։ Երևանից փորձում են 100-րդ անգամ հակադարձել մադրիդյան սկզբունքները պրոադրբեջանական լինելու, Արցախը բանակցություններից դուրս թողնելու եւ այլնի վերաբերյալ Փաշինյանի թրքահաճո ելույթներին։ Բայց մոռանում են մեկ բան. Նիկոլ Փաշինյանի նկատմամբ զրպարտության եւ ստելու մեղադրանքով բազմաթիվ քրեական գործեր կան։ Ու եթե մենք ապրեինք քիչ կամ շատ իրավական երկրում, նա շուտվանից էր պատասխանատվության ենթարկվել։ Իսկ եթե առհասարակ նորմալ երկրում լինեինք, ինքը առաջին իսկ բռնված ստից հետո ընդհանրապես կչքվեր քաղաքականությունից, ու էլ երբեք հնարավորություն չէր ունենա պետական համակարգին մոտենալու։ Ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, թե ինքը չի կարող Արցախն Ադրբեջանից դուրս պահել։ Բացատրությունները, մեղադրանքները հեչ, կարևորը այս միտքն է։ Երբ ինքը եկել է բանակցելու, ունեցել ենք մադրիդյան փաստաթղթով հաստատված եւ ընդունված սկզբունքներ։ Միակը, որտեղ խոսվում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, որ Արցախը դեռ 91 թվականից անկախ էր, ինքնորոշված էր եւ զարգանում էր, դրա մասին չեմ խոսում։ Դա կար։ Ընդհանրապես հայկական պետության ղեկավարները քննարկում էին, թե երբ ու ինչ ձևով այդ ամենը կձևակերպվի միջազգային կառույցների մոտ։ Ավելին, Հայր Ալիևը բազմիցս արտահայտել է այն միտքը, որ վերջ, մենք Ղարաբաղը էլ հետ չենք բերի։ Նիկոլ Փաշինյանը որևէ իրավունք չունի քննադատելու Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի քննարկած բանակցած որևէ փաստաթուղթ։ Իրավունք չունի, քանի որ ինքը ստորագրել է կապիտուլյացիա։ Իր ստորագրությամբ շրջաններ, հողեր հանձնել թշնամուն։ Արցախը բանակցություններից դուրս է մնացել դեռ մինչ 1997 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության օրոք։ Դա փաստ է։ Բայց դրա համար Տեր-Պետրոսյանի Նիկոլ իրավունք չունի մեղադրել, որովհետև ինքը աշխարհի քաղաքական քարտեզից է Արցախը դուրս թողել եւ հիմա էլ Հայաստանին է դուրս թողնում Արցախի հարցով բանակցություններից։ Ռոբերտ Քոչանի հայտարարածը ցավոք լրիվ այսօրվա իրականությունն է։ Հայաստանը, Արցախը այսօր ոչ թե բանակցությունների սեղանի շուրջ են, այլ բանակցությունների սեղանի վրա։ Ու այդ ամենը ընդամենը մեկ հոգու երեսից, ու այդ մեկ հոգին դեռ խոսում է, մեղադրում է բոլոր-բոլորին, բացի իրենից։ Մենք ազգային խայտառակության ու ողբերգության մեջ ենք։ Մարդիկ հիշում են, թե ինչպես են բանակցել ժամանակին Քոչարյանն ու Ալիևը։ Քոչարյանը հանգիստ, հպարտ, հեգնական ժպիտով, Ալիևը դիսկոմֆորտի մեջ։ Մարդիկ այսօր տեսնում են Պրահայից ստացած թարմ վիդեոները։ Էրդողանը, Ալիևը ծիծաղում են, ով գիտի ում վրա, մեր հավաստի աղբյուրը գլուխը կախ կանգնել է։ Նախկին ու այսօրվա իրավիճակները փոխվել են 180 աստիճանով։ Շատ ճիշտ գրել էին, որ երբ նախագահ Քոչարյանը խոսում էր Ղարաբաղից, ծափահարում էին աշխարի բոլոր հայրը,
որ Նիկոլն է խոսում, ծափահարում են աշխարի բոլոր ադրբեջանցիները։ Փաշինյանի երեկվա ելույթի ամենավտանգավոր կետը մեզ համար սպասվելիք իրադարձությունների մասին խոսքներ։ Տողատակից, նա Պրահա գնալուց Էրդողան Ալիև հանդիպումից առաջ հայտարարում է, որ Ղարաբաղը վաղուց Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ է, ու Հայաստանի հարցով էլ կարող են քննարկել, պատրաստ է տարածք զիջել։ Ասում է Ալիև, դու մեղք չունես, դուք սաղ ճիշտ եք ասում, մեղավորը մեր նախկիններն են։ Ասում է, որ Հայաստանի տարածքում էլ բաներ կան, որ սակարկման թեմա են։ Երեկ իրեն լսելիս պատկերացրեցի, որ կոստյումի տակից Ռամիլ Սաֆարովի նկարով մայկա է հակել։ Լուրջ եմ ասում, չկասես բան։ Այս մարդը ամենահայրենասեր ադրբեջանցուց ավելի ադրբեջանամետ ելույթ ունեցավ երեկ։ Ալիևը ինքը հրաժարվում էր ընդունել մադրիդյան սկզբունքները, համարելով պրոհայկական։ Ալիևն ասում է, ինձ ստիպում է ինձ ճանաչել Արցախի անկախությունը։ Նիկոլը փրկում է նրան, ասում է, Ալիև ջան, չկա տենց բան, նրանք են ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Ղարաբաղն ու Հայաստանի տարածքի մի մասը դրա մեջ։ Հարցերի իհարկե հնչում են, բայց եթե 99 թվականից ճանաչել են Արցախն Ադրբեջանի կազմում, բայց ինչի՞ է սпасել Ադրբեջանը դրանից հետո 20 տարի։ Ինչ են սпасել, ինչև դու գաս։ Ժողովուրդը հարցնում է, երբ եկար ու տեսար, որ քեզ մոտ կապիտուլյացիոն փաստաթուղթ է թողել Սերժ Սարգսյան, ինչպես դու ես ասում, ինչու վերցրիր, ստորագրեցիր, թող ասեր, ես չեմ ստորագրելու, գնայիր։ Հարց են տալիս, եթե գիտեիր կապիտուլյացիայի ստորագրելու, ինչու էիր գոռում Արցախը Հայաստանը եւ վերջ, որովհետեւ հիմա սուտ ես ասում, քեզ նորմալ բանակցություն են թողել, չես հասկացել ոնց պետք է շարունակես։ Ասել է, սկսում եմ իմ կետից, Ալիևը ոգևորվել է, ասել է հազիվ պրծանախորդ բանակցություններից ու մինչև վերջ ոտը դրել է գազին, հիմա էլ դեմ տվին իրենց երազանքի քարտեզը։ Որ պահից ընդունում ես երկրի ղեկավարումը, արդեն բերը քո վրա է գալիս, պետք է շարունակեիր, կարող էիր ավելի հմուտ շարունակեիր, բայց դու դրել ես մի կողմ, ասել ես զրոյից եմ սկսում, բանակը վարկաբեկել ես, քանդել ես ու այսօր մեզ թողել ես զրոյի վրա, որ բանակցությունները իբր վատն են եղել նախկինում, որ նախկինները իբր հանձնում էին, մենք դա չենք տեսել, լսել ենք Նիկոլից, բայց այն, որ Նիկոլը փաստ հողատու է, դա տեսել ենք, որովհետև այն ժամանակ, երբ լուրջ մարդիկ երկիր էին կառավարում, ինքը զբաղված էր բանսարկություններով, գիտեր ամեն ինչ այդքան հեշտ է, կարելի է այսօր սենց ասել, այնենց ասել, տակից դուրս գալ։ Այդ ամենը արժեցել է հազարավոր մեր երեխեքի կյանքեր, ճակատագրեր, հայրենիք։ Սարսափելին գիտեք որն է, Հայաստանում վերջին ես իմ քանի 100 տարվա մեջ մենք ունենք ղեկավարություն, որը խոսում է թշնամի պետության օգտին։ Հայաստանում ղեկավար է մարդ, որը մեղադրում է ոչ թե Ալիևին ու Էրդողանին օրինակ հանցագործությունների մեջ, այլ մեղադրում է Հայաստանի նախկին նախագահներին, որովհետև չեն թողել, որ Ալիևն ու Էրդողանը այդ հանցանքները կատարեն։ Նիկոլ Փաշինյանի ամեն ելույթ թշնամուն կոնկրետ օգուտ է, մեզ վնաս։ Հայկական լրատվականների Facebook-յան էջերի տակ կարդացեք ադրբեջանցիների կոմենտները, գրում են Փաշինյանը մերն է։ Եթե ինքը Հայաստանի ներսում խոսում է թշնամու շահերից, բա թշնամու հետ հանդիպման ժամանակ ինչ կանի։ Մի հատ այսօրվա կադրերը նայեք ու պատկերացրեք։ Տպավորություն է, թե Հայաստանի աշխարհագրության ու պատմության դասը սովորել է ադրբեջանական դասագրքերով։ Կարճ ասած, ժողովուրդ, 2018 թվականին փոխոց դուրս եկածներից քանիսի մտքով էր անցնելու, որ դրանից 4 տարի անց մենք երազելու ենք վերադառնալ 18 թվականի ապրիլ ամսվա Հայաստանը։ Ով կմտածեր, որ կունենանք այսպիսի իշխանություն, որ կերազենք նախկին Հայաստանի մասին։ Արցախի 10,000 քառակուսի կիլոմետր վարի գնաց մեկ մարդու կաշի փրկելու համար։ Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր վարի է գնում մեկ մարդու կաշին փրկելու համար։ Սա եզրակացությունս է։